Նախադեպը ճանաչող համար Շիրակի մարզում հրդեհային տեսչության պատասխանատուներն անհանգստացած են վերջին 1 ամսում մարզի խոտածածկ տարածքներում գրանցվել է հրդեհի 53 դեպք։ 10 տարվա տեսչական ստեղծման օրվանից առ այսօր նման քանակի հրդեհներ դեռևս չի եղել։ Հիմնականում այդ հրդեհները խոզաններում է, 4 բուսածածկույտներում է, ամայի տարածքների ավտոճանապարհերի եզրին է, եզրերին, որը բնակչության անփույթ սիգարետ գցելու եւ այլ պատճառով տեղի կունենա, այն միաժամանակ մեր գերեզմանատներում։ Մեծ թվով հրդեհներ գրանցվել են Գյումրիում, 26 նյութական վնասի չափը կազմել է 90,000 դրամ։ Երկրորդ տեղում Ախուրյանն է հրդեհի 11 դեպքով եւ 1,090,000 դրամ նյութական վնասով։ Անցած օգոստոսին Աշոտկում 6 հրդեհ է եղել 32,100 դրամ, Անիում 3 հրդեհ 1,080,000 դրամ կազմող նյութական վնասի չափերով։ Նյութական վնասի թվերը վերջնական չեն, որովհետեւ հրդեհներ կա նշանակված ապրանքագիտական հրդեհատեխնիկական փորձագնդյունների, որոնք դեռ ավարտված չեն, որից հետո կփոխվի նաև նյութական վնասի չափը, գուցե պակասի, գուցե ավելանա։ 53 հրդեհն էլ գրանցվել է մարզի խոտածածկ նաև որպես անասնակեր ամբարված դեզերի տարածքներում։ Այստեղ ինչպես օդի բարձր ջերմաստիճանն է մեղավոր, այնպես էլ մարդկային գործոնն է առկա։ Հրդեհների հստակ վիճակագրություն կա նաև գերեզմանատներում։ Մարդիկ շիրմաքարերի տարածքները մաքրում են հետո հավաքածաղտն ու տարածքի 4 խոտը այրում, առանց հետևանքների մասին մտածելու։ Հաշվի առնելով հանգամանքը, որ առջևում Սուրբ Խաչ եկեղեցական տունն է, ու այդ օրը մեծ թվով մարդիկ են գնում գերեզմանատներ, Շիրակի մարզի հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը կոչով է հանդես գալիս։ Խորդորում, հապա զգուշացնում ենք զերծ մնալու համար հրդեհներից բոլոր բուսածածկույտները, 4 խոդերը աղբը հավաքել, տեղափոխել անպասխան հատկացված տեղամասեր։ Սեպտեմբերն այս առումով արդեն խոստումնալից չէ, մինչ օրս հրդեհի 17 դեպք է գրանցվել։ Շիրակի մարզի հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության բաժնի պետ Ռազմիկ Մուրադյանն ասում է, հաշվի առնելով այս դինամիկան, հստակ է, որ ամիսը կամփոփեն օգոստոսից ավելի մեծ թվերով։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։